Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, սիրելի ընկերներ, դատական նիստի ենք, հերթական դատական նիստներ քաղաքական գործերից մեկով, հիմնևնի գործով ավարտվեց եւ Մասիվի դատարանից իջնում եմ կենտրոն, արդեն սովորական դարձած է ժամերին եւ առհասարակ գրեթե ամբողջ օրը ցուցանումներ են Երևանում եւ այս ընթացքում ուզեցի ժամանակը արդյունավետ անցկացնելու տրամաբանությամբ ձեզ հետ մի փոքր հաղորդակցվել։ Իհարկե հասկանում եմ, որ հիմա տեղեկատվական դաշտը շատ ծանրաբեռնված է, գերհակեցած է եւ առավելապես այս ավտոլայվի ռեժիմով խոսում եմ հենց իմ էջի հետևողների հետ, իմ ընկերների, իմ էջի հետևորդների հետ, բայց մի քանի կարևոր բան կար, այսօր նոր իրականություն է ստեղծվել եւ դրա մասին կարծում եմ պետք է խոսենք եւ այդ իրականության հիմքը իրականում այն այսօրվա ագրեսիվ վարքագիծն է, որ անձամբ Նիկոլ Փաշինյանը եւ իր դիրիժորությամբ նաեւ ԿՊ-ի մյուս կարկառուն ներկայացուցիչներն էին իրականացնում եւ դա այլ կերպ քան ատելության խոսք որակել ուղղակի հնարավոր չի։ Ուղղակի հնարավոր չի։ Տեսեք, մի քանի միջադեպեր քննարկենք էլի։ Ընդ որում ես խնդրելու եմ անպայման նաև այս ամեն ինչը համեմատել մի սովորական մարդ քաղաքական գործընթացներին, այս գործընթացներին չներգրավված մարդ Արտակ Ավետիսյանի, որ հիմա նստած է ատելության խոսքի համար, բայց համեմատեք տեսեք, որն է ատելության խոսքը։ Ուրեմն մի տեսագրություն է, չգիտեմ որտեղից բուսնել, ինչ որ 5 հոգի մասկաներով կանգնած ինչ որ եսի միջեր են խոսում։ Դա բնականաբար դատապարտելի խոսույթ է, այդտեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, բայց իմ անձնական կարծիքով դա առաջի հերթին ձեռնտու էր հենց Նիկոլ Փաշինյանին։ Եվ ես անձամբ իմ անձնական կարծիք որպես դիտեք, առավել հավանական եմ համարում, որ դա հենց իրենց կողմից էլ ստեղծված է։ Դժվար չի արցախյան բարբարին տիրապետող մարդիկ գտնել, բերել, այս ամեն ինչը ձայնագրել, որովե կերպ այսպես դնել շրջանառության մեջ, եւ սա իրենց համար տարբեր գործողություններ կատարելու հիմք կարող է հանդիսանալ։ Այս բանի դրա մասին դեռ չխոսենք, հետևանքները կարող են շատ լուրջ լինել։ Եվ որևէ այլ մեկին դա ձեռնտու չէր, քան հենց Նիկոլ Փաշինյանին։ Եվ ինչ է անում, ինչ է տեղի ունենում, տեսեք, դրա հիման վրա ինքը իրեն մոտեցած, իրենց բակ գնացած, իսկ իրենց բակ էր գնացել, ուրիշ տեղ չէր գնացել։ Մի արցախցի տիկնոջ, որը պարզվեց մեր գործընկերոջ Տաթևիկ Սողոյանի փաստաբան մայրն է։ Մենք գիտենք, որ Տաթևիկի քերին բռնի այսինքն անհայտ կորած է կամ բռնի անհետացած է, այդ տերմինն է երևի ավելի ճիշտ, մենք դա գիտենք։ Փաստորեն այդ մարդու, որը բարձրաստիճան զինծառայող է եղել, քույրն է։ Շատ լավ բժիշկ, այսօր տեղեկացանք նաև։ Մարդ, որոնց բակ է գնացել քարոզարշավի շրջանակներում, քաղաքացին մոտեցել է, հարցեր է բարձրացնում։ Այդ ինչ էր տեղացի այդ կնոջ վրա, այդ ինչ էր սկսեց խոսալ, Եթե դա ատելության խոսք չի, բա լավ ատելության խոսքը ուրիշ ոնց է լինում, պոզով պոչով է լինում, ես չեմ հասկանում։ Ընդ որում ես ոչ մի բան չեմ ասում իրավապահ համարվող մարմիններին, որովհետև նրանց, տեսեք, ոնց որ մի քանի ուրիշ ուժ կա, որ այդպես ակնհայտ նիկոլական ուժեր են եւ տրաշավում ներգրավված են Նիկոլին ինչ որ մի պահի ինչ որ ծառայություններ մատուցելու համար, չգիտեմ, Անամ Զավենի Սարգսյանի ուժը, այն ինչ էր, բանի Բաբաջանյանի ուժը, էլի ինչ որ ուժեր կան,
Նույն ձևով իրավապահ մարմիններն կարող են համար 20-րդը լինեին այս ընտրարշավում, որոնց նպատակը բացառապես Նիկոլ Փաշինյանին սպասարկելն է։ Այդ տեսեք օրինակ, որ նայում ես անուններ չտամ, որ իրավապահ կառույցների որպես մեկ համակարգ էլի դիտենք։ Անդադ հայտարարություն են անում, ասենք օրինակ չգիտեմ, ուժեղ Հայաստանի ներկայացուցիչ արեց, հիմա իրանք մարդ են տարել բացարձակ ապօրինի դրա մասին 5 իրավապաշտպաններով հայտարարություն կատարեցինք Արտաշատի գյուղերից մեկից։ Մարդ են տարել, ձերբակայել են բացարձակ ապօրինի, դա բացարձակ քրեական չէր, վարչական իրավախախտում էր։ Տարել են հոգեբուժարան, այնտեղ էլ մարդը ըստ իրենց պաշտոնական վարկածի կախվել է, մենք չգիտենք, ծեծել էին, ջարդել էին, ինչ են արել, չգիտենք, դրա մասին տեղեկություն չունենք։ Հերու չի էս մարդկանցից։ Գաղափար չունենք առհասարակ։ Այդ մարդը էլ իրեն չի կարող պաշտպանել, իր դիրքորոշումը չի կարող հայտնի։ Մենք չենք կարող երկրորդ կողմին լսել։ Եվ այդ պաշտոնական ռելիզների մեջ որևէ տեղ չի հիշատակվում, որ քաղաքացիական պայմանագրի ուրեմն պաստառները պոկելու համար, ասում են պաստառները պոկի, բայց այդ էլ գրեիք։ Բայց գրեիք, որ քաղաքացիական պայմանագրի պաստառները պոկելու համար։ Այսօր նոր լրագրողներից մենք տեղեկանում ենք, որ հենց քաղաքացիական պայմանագրի պաստառները պոկելու համար են այս մարդուն ձերբակալել։ Բացառվում է, որ որևէ այլ ուժի պաստառն ու կարող է իրանց այդ նշած ուժերի որևէ մեկի պաստառ պոկելու համար էլ կարող է, այդ էլ է քիչ հավանական։ Բայց բացառվում է որևէ ընդդիմադիր ուժի պաստառ պոկելու համար մեկին ձերբակալել։ Անդադ աշկի սերևում է, որ ինչ որ այն պաշտոնական տեղերում որ կպցրած են տարբեր ուժերի տարբեր պաստառներ փչացրած են, փոխված են, են, աբսուրդ է դա, հասկանում եք։ Ինչևէ, իրավապահ համակարգին մենք ասելիք չունենք, որովհետև ակնհայտ է, որ նրանք ատելության խոսքով Նիկոլ Փաշինյանին չեն ձերբակալելու, դա այտենց էփացավի ծիծաղներ կգար, եթե այտենց ինչ որ ակնկալիք մենք ունենայինք։ Բայց լավ, ամեն ինչ չափ ու սահման ունի, ամեն ինչ ձև ունի, տեսեք, արդեն բանականության սահմաններից դուրս է գալիս։ Ինչ կապ ունի ընդդիմադիր ուժերը, որ ինչ ասես ասում եք այդ ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչներին, ինչ ասես, պարկասնելու եմ, էս եմ անելու։ Դա ատելության խոսք չի, ինչա, սպառնալիքներ ատելության խոսք։ Աբսուրդ է ասեմ, ախր ես որպես Արցախում աշխատած մարդ, լավ ճանաչում եմ Արցախի հանրային գործիչներից։ Արտուր Օսիպյան անունով մարդ կա, այդ տղայի հետ այդ մարդու հետ էլ այդ միջադեպը եղավ։ Եղավ ասած Ռադետ Քաշի, շատ ներողություն։ Նիկոլ Փաշինյանն այդ տղային իրան մոտեցած քաղաքացուն։ Արաբ գիլում էր դեպքը ոնց որ այդ բանը տեսա վերնագիրը եւ կարճ ռոլիկի մի հատված։ Ղարաբաղյան կլան, բան, սես բաներ, ուրեմն Արտուր Օսիպյանը Արցախում ընդգծված ընդդիմադիր գործիչ էր, ընդգծված։ Ես լավ գիտեմ, ես մարդու իրավունքների պաշտպանը չէ եղել։ Լավ գիտեմ, Արտուր Օսիպյանը նիկոլական թեզեր էր առաջ քաշում Արցախում, Նիկոլից հետո իհարկե, Նիկոլի իշխանության գալուց հետո եւ ընդգծված ընդդիմադիր գործիչ էր։ Նույնպես չի որ ես իր նկատմամբ երբևէ որևէ սիմպաթիա եմ ունեցել, բայց բնականաբար ցանկացած արցախցի, անկախ ամեն ինչից, որոնք որ բռնի տեղահանված են, բնականաբար նրանց նկատմամբ հենց մենակ այդ փաստի ուժով պետքա սիմպաթիայով վերաբերվենք։ Բայց Արտուր Օսիպյանին ասել Ղարաբաղյան կլան, ինչ որ չգիտեմ ինչեր, դա դու առհասարակ Ղարաբաղյան կլան արտահայտությունը, դա ատելության խոսքի դրսևորում է։ Դա ատելության, այսինքն ատելություն, թշնաման, խտրականությունը առաջացնում մարդկանց մոտ կոնկրետ ներազգային խմբի նկատմամբ, դա եւս։ Բայց Արտուր Օսիպյանին դրա հետ կապելը դա աբսուրդների աբսուրդն է եւ դա Չախոյան ինչ էր, եսի ինչ էր իրենց այդ աշխատակազմի ղեկավարի տեղակալը, տենց գրառումներ անում, դա թշնամանքի հրահրում է արցախցիների նկատմամբ։ Եվ անկախ դրանից իրականության հետ կապ ունի թե չունի այդ մարդկանց քաղաքական հայացքները, բայց կոնկրետ Արտուր Օսիպյանի մասով ցանկացած մարդ, որը մի քիչ արցախյան իրականությանը ծանոթ է, լավ գիտի, որ այդ մարդը արմատական ընդդիմադիր էր Արցախում, արմատական։ Միտինգներ էր կազմակերպում, բաներ անում Արցախյան իշխանությունների դեմ, եւ ժամանակ երբ որ ես թվերը կարող է սխալվեմ, բայց հաստատ 18-19 թվերին հաստատ։ Եթե չեմ սխալվում, նաեւ ինքներ այդ ճանապարհները փակելու ակցիաների առնվազն հեղինակներից մեկը, որ Նիկոլի այստեղի այս այլանդակությունից հետո նաեւ Արցախ տեղափոխվեց։ Եթե չեմ սխալվում, այդ նիկոլական գործողությունների համակազմակերպիչներից մեկը ինքն էր։ 18 թվականի ուրեմն հունիսի սկիզբ։ Ես դեռ այն ժամանակ
Արցախում աշխատում էի։ Ու հիմա Արտուր Օսիպյանին կապել արցախյան իշխանական ինչ-որ շրջանակների հետ, դա աբսուրդների աբսուրդն է, դա խայտարակությունների խայտարակությունն է, դա էփած հավի էլ չէ, չգիտեմ, կերած պրծած հավի ծիծաղներ կգա։ Ես ուղղակի խոսքեր չունեմ, մենք բոլորս պետք է ամուր լինենք, որտեվ նոր իրականության հետ գործ ունենք։ Ես դա կապում եմ այն վարկածի հետ, որ իրենք դա շատ լավ գիտեն իրականությունը, իրենք տեսնում են իրենց գործերը լավ չեն ընտրական առումով։ Նու ես քիչ չգիտեմ, դա տենց է թե տես չի, ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Կան մարդիկ, որ ասում են, որ բարձր ձայներ են հավաքելու, կան մարդիկ, որ ասում են ցածր ձայներ են հավաքելու, տարբեր բաներ, բայց ես այլ պատճառ չեմ տեսնում, թե չէ ինչի պետք է ասենց ատելություն գեներացնել։ Նախ ասելիք չկա։ Ասելիք ինչ պետք է ասեն մարդկանց։ Ինչ պետք է ասեն մարդկանց։ Եվ երկրորդը ամենակարևորը, որ այլ պատճառ չեմ տեսնում, քան նման այն պատճառը, որ խնդրեմ ունեն եւ պետք է սրեն իրավիճակը։ Այլ պատճառ չեմ տեսնում։ Եվ այդ մասկաներով այդ մասկի շոուն ես вообще չեմ պատկերացնում, թե ինչի պետք է դա ինչ որ մի քաղաքական ուժ կազմակերպեր։ Բացարձակ չեմ տեսնում։ Որովհետև իշխանություն ունեցող, զենք ունեցող, ընդ որում դա չարաշահող քաղաքական ուժի դեմ զենքով պայքարելու հեռանկարը բոլորն էլ հասկանում են ինչպիսին է։ Մեղմ ասած, դա ոչ միայն ապօրինի լինելու պատճառով, այլև անարդյունավետ լինելու պատճառով որևէ մեկի մտքով անցնել չէր կարող։ Եվ այդ հիստերիան, այդ ատելությունը, որ առաջին քաղաքական ընդդիմախոսների, երկրորդ արցախցիների նկատմամբ ժամերին տարածվում է, դա մի բանի մասին է խոսում, որ լավ չի իրանց գործերը, իրանք ստացել են ինֆորմացիա, որ լավ չի իրանց գործերը։ Ես հույս ունեմ, որ ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները իմաստուն եւ ամուր կգտնվեն, հատկապես այն մարդիկ, որոնք նոր են այս գործում, որովհետև այդ մարդիկ էլ պետք է գիտակցած լինեին եւ հուսով եմ գիտակցել են, հատկապես նորից ասեմ, այդ մարդիկ, որ նոր են այս գործում, որ գործ ունեն իդեմս Նիկոլ Փաշինյանի եւ իր քաղաքական ուժի, գործ ունեն մարդկանց հետ, որ ամեն ինչի պատրաստ են, ամեն ինչի պատրաստ են իրենց աթոռները պահելու համար։ Դա իրենց համար կյանքի հարց է։ Տարբեր պատճառներով մարդիկ կան, որոնք որ գիտեն, որ հարյուրավոր, եթե ոչ հազարավոր, առանձնապես ծանր հանցագործություններ են կատարել եւ ամեն օր են կատարում, եւ դրա համար պատասխանատվություն է լինելու եւ նրանք ուզում են խուսափել պատասխանատվությունից, ինչպես ցանկացած հանցագործ, ուզում է խուսափել պատասխանատվությունից, իսկ իրենց միակ երաշխիքը կարող է լինել իրենց իշխանությունը եւ վերջացրած նրանով, որ կան մարդիկ իշխանական բուրգում, որոնք որ ոչ մի բանի պիտանի չեն։ Եթե անգամ հանցագործություն իհարկե չեն կատարել, իրանք ոչ մի բանի պիտանի չեն։ Իրանք ասենք կան մարդիկ, որոնք որ բացարձակ անպիտան ժողովուրդ են։ Անպիտան մարդիկ են։ Այն իշխանական, ուրեմն իշխանություն ստացած մարդկանց մեջ։ Բացարձակ անպիտան մարդիկ են։ Եվ եթե իշխանությունը կորստեն, իրենք գիտեն, որ հայտնվելու են մինչ 2018 թվականի վիճակում, այսինքն տենց չեն կարողանալու իրենց, մի կերպ են կարողանալու իրենց կենցաղը վարել եւ բնականաբար նրանք նույնպես պատրաստ են ատամներով պահել իրենց աթոռները, դա նույնպես հասկանալի է մարդկային տեսանկյունից։ Իհարկե դա էլ է հանցավոր, բայց նույնպես հասկանալի է մարդկային տեսանկյունից։ Զանգեր գալի, կներեք կարող է կապի հետ խնդիր եղավ։ Երևի սրա մասին այսքանը, իսկապես պետք է ամուր լինել, իմաստուն եւ մտածված որոշումներ կայացնել։ Այսօրվանից տրամաբանությունը ամբողջությամբ փոխվում է դրա պայքարի։ Այն ինչ որ պետք է արվի եւ ենթադրում եմ, որ արվում է, բայց անպայման դրա մասին պետք է խոսել, որ պետք է
այդ օձիրի այդ դիտորդական խմբերի հետ շատ կոշտ ունենալ, ասել ժողովուրդ, սենց բան դուք որտեղ եք տեսել։ Ֆրանսիայում սենց բան, այդ Մակրոնի ինտրաշավների ժամանակ սենց Մակրոնը սենց բաներ արել։ Գերմանիայի կանցլերը սենց բաներ արել, անուններ չեմ իմանում։ Այն մյուս երկրների հետ, որ աջակցություն եք հայտնում։ Լիտվա, Լատվիա, չգիտեմ, ստեղ էին, Լեհաստան, սենց բան որտեղ ա եղել։ Մի հատ բերեք ցույց տվեք, որ սա թույլատրելի է։ Ատելության խոսքը նորից ասեմ, պոզով փոչով չի լինում։ Սա դասական ատելության խոսք է։ Դասական ատելության խոսք է։ Բերեք մի օրինակ որևէ եվրոպական երկրից, որ այս խոսքը սրան մոտեցող ինչ-որ բան է ասում։ Եվ դրան էլ գումարվում է իրավապահ մարմինների ընդգծված խտրական, ընդգծված ուղղակի խտրական վերաբերմունքը։ Եվ իրավիճակը դառնում է այնպիսին, ինչպիսին կա։ Ժողովրդին մեր սիրելի, ես մի բան ընդամենը կարող եմ ասել, սիրելի եղբայրներ եւ քույրեր, հատկապես այն փոքր սերունդը, հատկապես երիտասարդները ակտիվ եղեք խնդրում եմ։ Ակտիվ եղեք։ Այն որ ձեզ են քպայականներ են հայտնի Թաթոյանի ձայնագրության մեջ ասում են, մի քաղաքականացրեք, դա ձեր թշնամիների ուզածն է։ Դա թշնամական վերաբերմունք է ձեր նկատմամբ։ Դուք եք այս երկրիտերը։ Հետաքրքրվեք, կարդացեք, լսեք, դիրքորոշում ձևավորեք ու պայքարեք ձեր արժեքների համար, ձեր հայրենիքի համար, ձեր ինքնության համար։ Ձեզ ուզում են դուրս պահել դրանից, ասում են մի քաղաքականացրեք։ Թողեք որ մենք ձեր երկիրը Թուրքին հանձնենք, թողեք որ մենք ձեր երկիրը ինչ ասես անենք։ Վարի տանք ձեր երկիրը, որ վաղը մյուսօր մենք այն վիճակում հայտնվենք, որում որ մեր Արցախի քույրեր եղբայրներն են հայտնվել։ Այդ մարդիկ չեն կանխատեսում, չէ, դեպքերից, չգիտեմ, 10 օր առաջ, մի ամիս առաջ, մի տարի առաջ, էլ չեմ ասում 5 տարի առաջ թե ինչ ա լինելու, մարդիկ տուն ու տեղ են դնում։ Մարդիկ տուն ու տեղ են դնում, ընդդիմադիր էին, իշխանական էին, Արտուր Օսիպյանն էր, որ ընդդիմադիր էր, թե իշխանության ներկա, բոլորն էլ նույն վիճակի մեջ հայտնվեցին, չէ։ Սիրելի հայրենակիցներ, նրանք ովքեր որ չեն որոշում կայացրել ընտրությունների հետ կապված, խնդրում եմ սա թող առիթ լինի ձեր մտածելու համար։ Տեսեք ձեր երկրի ղեկավարը ինչպես է իր քաղաքացիների հետ խոսում։ Ընդ որում փաստերը խեղաթյուրելով։ Մի մարդու հետ, որ իր Արցախում իրեն ամենաշատը սիրող մարդկանցից էր, Արտուր Օսիպյանը։ Բան չեմ ուզում ասել, մարդիկ տուն ու տեղ են կորցրել, որևէ մեկը անկախ ամեն ինչից բան չեմ ասում։ Բայց փաստա դա Արտուր Օսիպյանը այդպեսին էր։ Բոլորը գիտեն դա։ Ու հիմա տեսեք, որ ասում է Ռադետ Քաշի։ Դուք էլ ամեն մարդիկում որ ճանաչում եք, որ Նիկոլ Փաշինյանի կողմնակից եք, որևէ մեկը ապահովագրված չի, որ վաղը մյուսօր նույն ձևով Նիկոլ Փաշինյանը չի ասել որ Ռադետ քաշեք։ Այդ որ հիմա սիրում եմ ձեզ եմ անում, են եմ անում։ Դա այդ մարդու էությունը չի։ Դա ընդամենը միջոց է ձեզնից ձայն մուրալու, ձեզնից ձայն խնդրելու, որպեսզի ձեր քվեները ինչ որ քվեներ ստանալով, ինչ որ կեղծիքներ անելով, ինչ որ վարչական ռեսուրս օգտագործելով, ինչ որ այլ բաներ անելով փորձեն վերարտադրվել եւ Հայաստանը շարունակել տանեն կործանման։ Դարձնեն ինչ որ մի ադրբեջանական ռայոն, բայց դրա ղեկավարը իրանք պետք է լինեն։ Իրանց հետ է հետաքրքրում։ Կարևոր չի թե ինչի ղեկավարն է, կարևորը ղեկավարը իրանք լինեն։ Ադրբեջանական ռայոնը, ռուսական գուբերնիա է, թուրքական վիլայետ է, ֆրանսիական պրովինցիա է։ Տարբերություն չկա իրանց համար, բացարձակ չկա։ Սա է, ես խնդրում եմ, որ ավելի ակտիվ լինեք, ոչ միայն ձեր մասով, այլև ձեր հարևաններին, ընկերներին, մարդկանց հետ զրուցելու հարցով։ Մարդկանց հետ զրուցելա պետք։ Այդ մարդիկ մեր եղբայրներն են, քույրերն են, մարդիկ ապակողմնորոշված են, խաբված են, ինչպես օրինակ Արտուրն էր Օսիպյան, Արցախում տարիներ առաջ։ Հիմա մենք չենք դնելու չարախնդան։ Ես շատ մեծ ցավ ապրեցի այսօր դա տեսնելով։ Շատ մեծ ցավ ապրեցի։ Շատ։ Այդ նույն վիճակում են հայտնվելու, այդ օրինակն էլ բերեք։ Այդ օրինակն էլ բերեք, ասեք այս մարդը Արցախում դա փաստ է, դա անվիճելի փաստ է Արցախում Նիկոլ Փաշինյանի ծափահարող Նիկոլ Փաշինյանի այսպես մեթոդները կիրառել փորձող, նրան
ընդունող, նրան հարգող, նրան ասածների լուրջ վերաբերվող, երևի եթե 10 հոգի կար, մեկը հաստատ ինքն էր։ Հաստատ 100%։ Դաժե եթե 5 հոգի կար, մեկը հաստատ Արտուր Ներոսիպյան։ Դերևս այսքանը։ Պինդ լինենք եւ հույսներս դնենք մեր ուժերի վրա եւ Աստծո հաջողության վրա։ Ստեսություն։